Սիրելի Անդրանիկ, ահավոր մոմենտի առջև ամեն մարդ պէտք է ընդհանուր սեղանին բերի ինչ որ ունի եւ կարող է, թէ վերահաս վտանգը կանխելու եւ թէ բաղձալի յաղթութեանը հասնելու համար։ Ես չորս տղայ ունեմ, չորսն էլ երկրի կառավարութեան, ազգային խորհրդի եւ քո տրամադրութեան տակ են։ Իսկ չորս աղջիկս էլ պատրաստակամ գնում են թիկունքի աշխատանքներին, ինչի որ ընդունակ կը լինեն։ Ես էլ, անշուշտ, սրանցից թանկ ոչինչ չունեմ, հետեւաբար ոչինչ չեմ խնայի, միայն թէ կարողանանք բոլոր ազնիվ ժողովուրդների եւ ազատասէր հոգիների հետ միասին ետ մղել վերահաս վտանգը եւ պաշտպանել ամենքի սրբազան իրաւունքներն ու ազատութիւնները։ Ես անսասան հաւատում եմ քո, շատ փոթորիկների մէջ ձեռք բերած փորձութեանը, վառ հայրենասիրութեանն ու ազատասիրությանը, այլեւ բնական մարդասիրութեանն ու զինուորական բարձր տաղանդին։ Եւ պատրաստ եմ գալու, երբ եւ ուր կը կոչի քո եղբայրական ձայնը։ Համբուրում եմ հերոսական ճակատդ։ Միշտ քո Հովհաննէս Թումանեան։ Ամենայն հայոց բանաստեղծ Հովհաննէս Թումանեանի նամակը Զօրավար Անդրանիկին։